Հենց ասում ես Աջափնակի մետրո, մարդկանց մոտ ծիծաղ է առաջանում։ Սրանք կարողացան այդքան արժեզրկել այդ կարևոր գաղափարը։ Դարձել է ձախողման չափանիշ։ 2018 թվականից հայտարարել են մետրոյի նոր կայարան կառուցելու մասին։ Քանի տարի է պետք կայարան կառուցելու համար։ Առավելագույնը 7 տարի։ Մոսկվայում եւ Պեկինում, օրինակ, 3-ից 5 տարում են կառուցում։ 2018-ին խոստացել են, 2026 թվականն է, 7.5 տարի անցել է, պատրաստ է միայն նախագիծը։ Ասում է, մետրոյի փողը տվել ենք, տրոլեյբուս ենք առել։ Ապրեք։ Մյուս մեգախոստումը ջրամբարներն են։ Սրանք խոստանում են կառուցել 15 ջրամբար, 7.5 տարի իշխանության են։ Քանի ջրամբար են կառուցել։ Որքան ժամանակ է պետք Հայաստանի նման փոքր երկրի համար անհրաժեշտ ջրամբարներ կառուցելու համար։ Առավելագույնը 3 տարի։ 7.5 տարի իշխանության են։ Վերջերս դեկտեմբերին Շիրակի մարզի Կապսի ջրամբարի շինաշխատանքները դադարեցվեցին։ 2026 թվականին, այս տարվա մայիսին պետք է կառուցվեր, ավարտվեր։ Արդեն 27 միլիոն եվրո ծախսել են, ջրամբարը չկա։